所以叫不去上班。Ազատ տեղաշարժվելու եւ հավաքների ազատության մասին օրենքը։ Այս դա եք դուք խախտում։ Եվ այլոց քաղաքացի, որ հոդված եմ, հենց հիմա ասեք, որ հոդված եմ խախտում։ Հենց հիմա ասեք, որ հոդված եմ խախտում, հենց հիմա ասեք։ Շատի լսեք, հասարակական կարգը պահպանելիս ոստիկանությունը հոդված է այն իրավունքով, որ որոշակի սահմանափակ է։ Ոչ մի դեպքում։ Սահմանադրությունն ասեք։ Ես ներս ուսումնասիրեք եւ հենց հիմա ասեք հոդված եմ։ Հենց հիմա ասեք հոդված եմ։ 43 հիմա հոդվածը սահմանադրության։ Ապա այնտեղ նշվում է, որ ոստիկանությունը հասարակական կարգը պահպանելիս իրավունք ունի որոշակիորեն սահմանափակել ձեր տեղաշարժը։ Մենք ունենք այս իրավունքը հավաքների ազատության մասին օրենքով։ Ես հայաստանի սահմանադրության խնդրում եմ, դուք ես պայն արդեն խախտում եք օրենքը։ Ինչն եմ խախտում։ Այլոց իրավունքներն եք։ Դուք մեկ օրենքով։ Ինչ եք խոսում, փակել եք մեր ճանապարհը։ Բայց փակել եք իմիս քաղաքացիների ազատ տեղաշարժն եք հանգարել։ Ոչ, դուք եք ասում, դուք եք փակել։ Ինձ եք մենք հերթով ճանապարհ գնանք մայթով։ Մենք այլ մարդկանց ճանապարհը չենք փակել, բլոկադա չենք անում։ Հենց հիմա դուք եք մեզ բլոկադա արել։ Հենց հիմա բացեք ճանապարհը, այն քաղաքացիների իրավունքը մենք ենք։ Հենց հիմա բացեք ճանապարհը, որ մենք բոլոր քաղաքացիներ չենք դնալ։ Բացեք հենց հիմա ճանապարհը։ Դուք հիմա խախտում եք հայաստանի քաղաքացիների իրավունքները։ Ես բարձր եմ ասում, որ լսեք, ուրեմն չէ, ես բարձր եմ ասում, որ լսեք։ Մենք պարտավոր չենք։ Դուք հիմա ձեր գործողությունները տիպում եք, որ մեր ազգան շարունակվի այնքան, մինչև որ մեր մեջ Մենք միշտ ճամող ենք կամ շտապ։ Եթե դուք, եթե դուք 3 օր համացանցով, սոցցանցերով հայտարարում եք, որ հավատեք, սա ինքնաբուխ չէ։ Ինչի՞ ազատության մասին օրենքն ասում, որ գազམ་կերպելը պարտադիր դիտքի վրա։ Լավ չեք ուտում ասում։ Լսեք, քանի հոգի ենք էստեղ։ Հերթով 100-ից ավել եք, լսեք։ Հաշվեք ինձ ասեք։ Եթե 100-ից ավել չեղականցնեք։ Մենք ճիշտ ենք, հաշվեք ինձ ասեք։ Գազམ་կերպում ենք, 100-ից ավել չեղականցնում ենք։ Դա ճիշտ է։
Միրապը, միրապը, ժորջ, ժորջ, նա թանկ։ Հանգիստելը, միրապը, ժորջ, միրավունքը։ Խախտում եք դատարանք, դատարանք, վերադասության կամ դատական աջ։ Ես իրավունք ունեմ իմ քաղաքում քայլել, գնաքո համար Facebook-ում նստի օրեկ բան քարոզ։ Ասում եմ հասարակական կարգը պահպանելիս ոստիկանը ազատ եք մեր ճանապարհը։ Ձեր տեղաշարժը Հայաստանի քաղաքացի համանդրության որոշումը ցույց տուր ոնց է սա։ Որոշում բեր որ սահմանապակում ես։ Որոշումով չի։ Որոշում բեր սա որ սահմանապակում ես։ Որոշումը բեր։ Ձեր գործողությունը ապօրինի է։ Այս տեղում ես կհասնեմ այդ որոշումը։ Եղա։ Եթե սուբյեկտի քարտը դրամար եմ ասում։ Դատական կարգով կամ վերադարձով։ Այստեղ դու կարա քիմայից ծեցեք, ես գամ ասեմ դատական կարգով եկեք բանալ։ Եթե ես ինձ ցույց տամ, այո, դուք մի միրոպե։ Եթե ես ձեզ ծեցեմ, դուք ինձ հետո դի ծեցեք։ Չէ, այս դեպքում ես չեմ կարող պատասխանեմ, այդ ձևի ասեք։ Եթե դուք ինձ խփեք ես ասում եմ, ասում եմ։ Եթե մեր գործողությունը գտնում եք բանալ։ Ապա վերադարձ Եթե ձեր գործողությունը անօրեն ինձ վնաս տես, ինավունք ունեմ պատասխան տամ ձեզ։ Տեղում տեղում ասում եք ես մայրը։ Ու ստացույց ենք անում։ Հիմա պաշտպանում եմ, էսի քայլու ճանապարհը։ Չէ, ես համանապատակում եմ ձեր տեղաշարժը դեպենքով, ելնելով հասարակական կարգը, տեն։ Բայց ասեցի համանապատակ 100 հոգի հաշվել, 100 հոգի հաշվել։ Հրամանը ցույց տվե։ Եթե հիմա մենք ասկերի մայրը ով չի ասում։ Տեղաշարժը կորեկի խախտում են։ Ես սով եմ լույսի։ Լավ։ Մտածեմ ձեր մասին։ Մտածեք։ Հետո միջեք, ընդդեմ։ Ոչ, չէ, ես ոչինչ, ես ու շատ իրեմ, եթե ինձ ոչ ոք չհրի, ես չեմ ընդդիմում։ Եթե ինձ ոչ ոք չհրի, ես չեմ ընդդիմում։ Մենք դեկեմ ես բան չլինի, ու հեշտ չեք ազատվելու մեր ձեր։ Չէ, մենք չենք գնի հաստատ, կներեք, բայց ինձ կհաստատեմ։ Գագո, մեկը կանգնիստե, որ հանկարծ մեկ հարիստե կանգնի։ Չէ, մեկ մենակ հանկարծ։ Մեկ կանգնի հանկարծ։ Ու պլակատ դրեք։ Պաշտպանիկ դա ձանգել եմ էլի ոստիկանից։ Ժողովուրդ ջան, մեր ակցիան այս պահին գտնում եմ, որ արդեն ավարտվելու ժամանակը եկել է։ Մենք մեր ուզածը, ուրեմն մեր պահանջները Բաղրամյան 26-ի ներկայացնելու համար կատարեցին, քաղաքացիներն էլ տեսան, ու գտնում եմ, որ ոստիկաններն էլ հասկացան, որ չի կարելի իրավունքը խախտել,
սահմանադրությունը բարձր ամեն ինչից ու բոլորը պարտավոր են շարժվել սահմանադրությամբ եւ օրենքներով։ Մեր ազատ տեղաշարժի իրավունքը մենք պահեցինք ու շարունակելու ենք սրանից հետո էլ։